Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կզրուցենք Ռուստամի հետ, Ռուստամը առավել հայտի է երգիծական, բոլոլա է լինելու մեծ բազար արտահայտությամբ, ինչ եք կարծում, այս շարժումը կհաջողվի ձեր ասած բոլոլան և բազարը հնարավոր կլինի կասեցնեն։ Արդեն բոլոլա է լինելու, անպայման մենք միշտ պեսա ախել են, որովհետև այնտեղ չունենք, չէ չկա, տեղ չունենք, այսինքն անպայման մենք հաղթելու ենք, հանենք այս առագը, դու կարա իրա խոդով դուրս գա, ուրիշ ոչ իման չենք ուզում իրանից։ Բագրատ Սրբազանին ճանաչում եք։ Այո։ Ինչ է կարծում, Սրբազանը կկարողանա այդ հաշտության օրակարգը բերել։ Անպայման։ Մենք հայոց երթում ենք տվել, վարդանանք ուզում։